Մենք վաղուց ասել ենք, պատվեր կատարելով, այո։ Մենք տեսանք, թե 10 հոգևորականը ինչ կերպ պաշտպանված մտնում էր մայրաթոր, նման էր նույնիսկ Միջնադարյան են Ինկվիզիցիայի։ Չէ, ինկվիզիցիայի Միջնադարյան չէ, ես նկատի ունեմ ավելի այդ հին աշխարհի այդ հռոմեական լեգիոնները, որ այտենց կազմավորումներ էին ստեղծում, կոչվում էր գրիա կամ այտենց պաշտպանված մտցրեցին, հարկատուների հաշվին ԱԱԾ-ն պետքա ուրիշ գործ անի, բայց 10 հոգու է պաշտպանում, որոնց վտանգի գնահատում չկար, այսինքն վտանգ չկար այդ մարդկանց կյանքի համար, ինչի պետքա ԱԱԾ-ն մեր հարկերի հաշվին պաշտպանի, թող գան ինձ պաշտպանեն, թող գան ձեզ պաշտպանեն, ասենք, եթե ԱԱԾ-ի գործը է դա, հանցագործություն, տերորիզմ։ Կամ այդտեղ ինչ ազգային անվտանգության խնդիր կար, վերջին հաշվով այդ կառույցը այդպես կոչվում է ազգային անվտանգության ծառայություն։ Այո, եւ հստակ նշված է ինչ դեպքերում նրանք պետքա գործեն։ Մենք մեր առաջարկը վաղուց արել ենք, որ եկեղեցին հայկական եկեղեցին որպես ինստիտուտ ոչ թե անհատները պետքա պաշտպանված լինեն եւ նույնիսկ առաջարկել ենք, որ այդ Նեպալի գուրկա ռեժիմենտը քանի որ փորձված մարդիկ են նույնիսկ Անգլիայի թակույնը օգտագործում իրենց հատուկ ստորաբաժանումների համար, ես անձամբ Կենիայում բացի պետական պաշտպանությունից նույնիսկ գուրկաներ եմ պահում իմ մոտ, շատ հավատարիմ մարդիկ են եւ այսպիսի ոտնձգությունների, քանի որ արդեն այս ոտնձգությունները թե սահմանադրությունն է խախտում, թե ներքին գործերի ամեն օրենք խախտում, այսինքն վաղը կարող է եկեղեցին նախադեպ է սեփականության դեմ սահմանադրությունը երբ որ խախտում է, վաղը կարող է գան ձեր տուն ասեն Փաշինյանը որոշել է, որ այս ձեր տունը Իրանն է, վերջ։ Այո։ Նույնն է, տարբերություն չկա, եթե սեփականության իրավունքը խախտվել է, եթե եկեղեցին այսօր վերցնում սեփական, որը սահմանադրությամբ հայ առաքելական եկեղեցու սեփականությունն է, խախտել, վաղը ինչ որ մեկի տուն կասի, էթում ենք, այս մարդուն իր տնից հանենք։